վերջին տարիներին առողջապահության հատկացվող բյուջեն շեշտակի աճել է, եթե 2017-ին ոլորտի ֆինանսավորումը 81 միլիարդ դրամ էր, ապա 2021-ին ճշգրտված բյուջեն կազմել է 159 միլիարդ։ Չնայած այս փաստին, նախարար Ավանեսյանը վստահ է, համակարգը պետք է անցում կատարի առողջապահության ապահովագրությանը։ Հայեցակարգը պատրաստ կլինի ամենաուշը մեկ ամսվա ընթացքում։ Մենք ի վերջո ծախսում ենք այդ գումարը։ Մենք ծախսում ենք ավել գումար եւ Հայաստանը մեկ շնչի ընկնող ուրեմն տարեկան առողջության վրա ծախսի գումարով շատ ավելի մեծ բարձր տեղերում է գտնվում, քան թե օրինակ մեր հարևան երկրները։ Բայց մենք ծախսում ենք գումարը ոչ ճիշտ ժամանակ եւ ծախսում ենք տարերայնորեն։ Սա շատ կարևոր է, որովհետեւ երբ որ մենք անցնում ենք կանխավճարային սկզբունքին, մենք նաեւ տանում ենք աշխատանք կանխարգելման, առողջության պահպանման, ճիշտ ժամանակին հետազոտություններ անցնելու եւ դրանով էլ նպաստելու առողջ մնալուն եւ ոչ թե ծայրահեղ իրավիճակում բժշկի գնալու։ Ավանեսյանը հավելում է, 5-7-ի կառավարությունը հավելյալ 5.2 միլիարդ դրամ կհատկացնի պետ պատվերով բժշկական ծառայությունների մատուցման համար։ Կրթության, գիտության, մշակույթի ու սպորտի փոխնախարարի խոսքով էլ իրենց գերատեսչությունը 97.7% կատարողական ունի։ Մոտ 100% կատարողականը ապահովել հանրային հեռարձակողի խորհուրդը 6 միջոցառում է իրականացվել։ Արաշ Իրինյանը հիշեցրել է, 2021-ին մայրաքաղաքային սփռման մրցույթում հանրային իրավունք ստացավ գործարկել նոր 24 ժամյա լրատվական ալիքը։ Այդ նպատակով պահուստային ֆոնդից 427 միլիոն դրամ է հատկացվել։ Հեռուստաընկերության գործադիր տնօրեն Հովհանես Մովսիսյանն էլ անդրադարձել է գովազդին։ 2021-ը առաջին ամբողջական տարին էր, երբ եթերում գովազդը թույլատրված էր։ Առավելագույն տևողությունը 5 րոպե է, տեսակներն են սահմանափակված, բայց Մովսիսյանի խոսքով հեռուստաընկերությունը 550 միլիոն դրամի եկամուտ է ստացել։ Էներգետիկ դաշտի ազատականացումը մրցակցային հնարավորություններ կստեղծի արտադրող կայանների համար։ Արդեն շուկայում առկա են տասնյակից ավելի մատակարարներ եւ մեծածախ առևտրի լիցենզիա ունեցող անձինք։ Մի քանի ամսից արդեն հոսանքի բորսայական առևտուրը կտրուկ կաշխուժանա, քանի որ ըստ օրենքի 2023-ի փետրվարից էլեկտրաէներգիան այլ մատակարարներից պետք է գնեն երկրի ամենախոշոր հոսանք սպառողները։ Նրանք տարվա կտրվածքով առնվազն 1 միլիոն կիլովատժամ հոսանք օգտագործող և հաղորդողի կամ բաշխողի 110 կիլովատանոց գծերին միացած 20 ընկերություն են։ Հաշվարկային կենտրոնի անցկացրած դասընթացի նպատակն է ընկերություններին ծանոթացնել, ինչպես օգտվել այլ ընտրանքային մատակարար գտնելու ծրագրից։ Ռուսաստանի կողմից Վերին Լարսի անցակետում բեռնատարների հերթեր այս պահին գրեթե չկան, փոխարենը մեծ է մարդատար ավտոմեքենաների հոսքը, հայտնել է Ռուսաստանում Հայաստանի մաքսային կցորդ Արամ Թանանյանը։ Կիրակի օրինակ 1500 մեքենա է հատել սահմանը։ Թանանյանի խոսքով կուտակումները հիմնականում Վրաստանի տարածքում են, Կազբեկի հատվածում։ Լարսի անցակետում կուտակումների հետևանքով հայկական բեռնափոխադրողները, արտահանողներն ու ներմուծողները կրում են մեծ վնասներ, խնդիրը խորհրդանում ներկայացնելով Էկոնոմիկայի նախարարը նշել է, որ աշխատում են ռուս և վրացի գործընկերներ ների հետ հնարավորինս արագ նորմալ աշխատանքային ռեժիմի անցնելու համար։ Վերին Լարսի մաքսակետն այս պահին ամբողջությամբ վերակառուցվում է։ Ռուսական կողմի տվյալով հիմնանորոգված անցակետը կսկսի գործել 2023-ի սկզբից։ Նախարար Քերոփյան նորեր առաջ պարզաբանել էր, եվրոպական բեռները, որոնք նախկինում գալիս էին Բելարուսի և Ուկրաինայի տարածքով, հիմա ստիպված են Թուրքիայի և Վրաստանի տարածքով մտնել Ռուսաստան։ Դա էլ դարձել է հերթերի ու խցանումների պատճառ։ Քերոփյանը շաբաթ Լարսի անցակետում կհանդիպի ռուս գործընկերների հետ։ Նախարարը հուսով է Լաստանավա այն հաղորդակցությունը կօգնի լուծել արագ փչացող և ամենածանր ապրանքների փոխադրման հարցը։ Պետական սուբսիդավորումը կիրականացվի 6 ամսով, կպահանջվի 2.5 միլիարդ դրամ։ Այս պահին մեր աշխատանքը գործարկելու համար մնացել ընդամենը մի խնդիր լուծելու, դա Վրաստանի կառավարության թույլտվությունն է իրենց նավահանգիստներից օգտվելու առումով։ Իրենք ունեն մի շարք դիտողություններ, այդ դիտողությունները մեր կարծիքով ամբողջությամբ փարթվել է։ Ըստ մեր պլանավորածի հունիսի 15-ից պետք է կանոնավոր լաստանավային հաղորդակցությունը սկսի աշխատել։ Հայաստանում սննդամթերքից հիմնական թունավորումները տնային պայմաններում պատրաստած մթերքներից են, սննդամթերքի տեսչական մարմնի մի քանի տարվա մոնիտորինգի արդյունքն է։ Ամբողջ աշխարհում սննդից տարեկան 600 միլիոն մարդ է թունավորվում, 420 հազարը մահանում։ Այս տարի մեր երկրում դեռ թունավորման հետևանքով մահվան դեպք չի գրանցվել։ Որակյալ սնունդ Հայաստանում կա, սակայն խնդիրներ առաջանում են պատրաստման ընթացքում, ասում է ՍԱՏՄ-ից Վահե Դանիելյանը։ Մինչև հունիսի 6-ի թունավորման դեպքերը այս տարի արձանագրվել էր թունավորման 2 դեպք, առջևում շոկ համառը ՍԱՏՄ-ից հաղորդում են սննդի հարցում ավելի զգուշավոր լինել։ Շոկ եղանակին հատկապես ռիսկային է համարվում կաթնամթերքը։
Լոնդոնի եւ Նյու Յորքի բորսաներում էլեկտրոնային առևտրի ընթացքում նավթի համաշխարհային գներն աճել են։ Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի օգոստոսի մատակարարումների ֆյուչերսների գինը նախորդ օրվա բորսաների փակման պահի ցուցանիշի համեմատ բարձրացել է 1%-ով եւ կազմել բարելի դիմաց $120.70։ Նյու Յորքի ապրանքային բորսայում WTI-ի տեսակի նավթի հուլիսի մատակարարումների ֆյուչերսային գործարքներն աճել են 1.1%-ով եւ կազմել բարելի դիմաց $119.80։ Հայաստանի կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ հունիսի 7-ի տվյալով ամերիկյան դոլարը միջին արժեցել է 433 դրամ 87 լումա, եվրոպական արժույթի գինը կազմել է 463 դրամ 11 լումա, ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 7 դրամ 11 լումա։